Սկսենք։ Բարև ձեզ, հարգելի ներկաներ, սկսում ենք նոյեմբերի 14-ին հետաձգված նիստը, հանրային ծառայություններ կարգավորող հանձնաժողովի նիստը։ Ըստ էության մենք հասել էինք արդեն ելույթների փուլին և քանի որ հաշվի առնելով այն հանգամանքը, որ մասնակիցներից մեկի կողմից ներկայացվել էր վարույթի կասեցման մասին միջնորդություն, նախքան ելույթներին անցնելը քվեարկության եմ դնում ներկայացված միջնորդությունը։ Ովքեր են կողմ միջնորդությանը, ովքեր են դեմ միջնորդությանը, միջնորդությունը չընդունվեց, հետևաբար անցնում ենք ելույթներին, ելույթների համար համեցեք։ Ես ներողություն խնդրում, պարոն Մեսրոպյան, այդ կասեցնելու միջնորդությունն եք, չէ՞, քվեարկում, բայց գրավոր ընթացակարգով չէիք արել, ես ճշտելու համար։ Որոշման թերևս անդրադարձ կլինի ձեր դիտարկմանը։ Ես հարցրեցի, որտեղ Որոշման անդրադարձ։ Եվ մինչև ելույթները, եթե կարելի է։